Հուսայն գիսակնդից ստիդված համաստեղությունների քանակը 44 հատ է։ Եվ աստաֆիզիկոսների, աստակետների դվյալներով ասվում է, որ որոշ համաստեղություններ առաջ շատ մեծ էին, հետո մասերի բաժանեցին, մեկ համաստեղությունը դարձավ 3 համաստեղություն, անուններն էլ ավելացրին։ Ուրեմն, իսկ սա մեր օրերում պաստորեն 44 հատ համաստեղություն է երևում երկնքում, եթե մեր տարածքից նայենք։ Իսկ հնում ինչքան են եղել նրանց քանակը։ Պարզվեց, որ 36 հատ եղած են համաստեղություններու քանակը։ Ես որ հրամեցեք, ես որ ուրեմն 36-ը տեսա, անմիջապես միտքս գնաց դեպի Այբուբենը, ախր մեր Այբուբենը երկնքում ինչ գործ ունի, 36 ծիվի ինչ գործ ունի երկնքում, երբ որ մենք ասում ենք, գսենք Մեսրոպ Մաշտոց Քունթե Արթում երկնքից ստացավ հայոց Այբուբենը, սա երազ չէ, սա հեքիաթ չէ իրականության մեջ, մարդը նաև աստղաբաշխա եղել և երկնքի այդ համաստեղությունների մեջ է տեսել մեր Այբուբենը։ Եվ այս ամբողջը իմտի ունենալով ես սկսեցի համեմատել համաստեղությունների պատկերները մեր Այբուբենով։ Եվ դուրս եկա, որ առաջին ծնված ծամակը, առաջին դուրս եկա ծամակը, պիտի ներկայացներ մեր Այբ դառը։ Եվ եթե այստեղ նկատում եք, ինքը պատկերված է որպես մեծադար Այբ, սուլի գլուխը կամ դավրո բերանը ավելի ճիշտը ներկայացնում է մեր Այբ դառը Այբուբենի։ Եվ ամեն մի համաստեղություն Այբուբենի մի դառն է։ Իհարկե դիրքերը ըստ այդ ժամանակվա համաստեղության դիրքին են, որովհետև համաստեղությունները երկրից դիտված իրենց դիրքերը կփոխեն հաճախակի, իրենց ցիկլեր ունեն, ժամանակակցություն ունեն, ըստ այնմ էլ այդ ժամանակ այսպիսի պատկեր է ունեցել առաջին դարը մեր։ Հետո է, որ նաև Մեսրոպ Մաշտոց ինքը ձևավորել է, ընդհանրացրել է, այսինքն մեկ ձևի ա բերել, կերպարան կատվել Այբուբենին, բայց փաստը մնում է, փաստ, որ մեր Այբուբենը մինչև Սուրբ Մեսրոպ Մաշտոցը գոյություն ունեցել է, երկնքում ա գրված այսպիսի բաներ։ Եվ իհարկե ինքը որպես թիվ Այբուբենի մեջ մեկն է, իսկ մեկը իրենից ինչ է ներկայացնում, ինչ կներկայացնե, այս մատով չէ, որ վերևինին ցույց կտաս, այս մատն է, աջ ձեռքի բթամատն է, որ ցույց կտա Աստծո թիվը մեկը, այնպես որ սա ցուլի մռութն է, եղա, և որպես թիվ, և որպես Այբուբեն ունեցել է նույն, այսինքն այդ խորհուրդները, և որպես առաջին արարված ծամակ, դրա համար էլ մի գուցե ենթադրություն է, ես աստղաֆիզիկոս չեմ, դա իրենց գործն է, իրենք տողոս են, մի գուցե երկնքում էլ, երբ որ Աստված արարում էր այս երկնքի համաստեղությունները, առաջին արարվածը եղել է ցուլ կենդանակերպը, չի բացառվում սա, ամենահին պաստորեն արարված կենդանակերպը դա ցուլն է եղել։ Այսօր մենք շատ-շատ բաների մեջ կօգտագործենք ցուլի խորհրդանիշը, Toyota Corolla, Toyota, ես իմ ինչ մեքենաներ, չէ ավտոմեքենաներ, այսօր ինչ մեքենաներ կան, դու լավ գիմանաս, այդ մեքենաների ամբողջ ճապոնական, ես իմ ինչ, ամբողջը կոտոշները ցույց կտան, ցուլի կոտոշները ցույց կտան, մենք ցուլ ենք,
Այդ ցուլը ի՞նչ է ցույց տալիս իրը։ Ամեն մեկը մի հատ Աստված է կնշանակի, հա։ Այդ ցուլ մեքենաները, քշողները։ Շատ մեծ գիրառություն ունի, բայց ցուլը ունի նաև ուրիշ բան։ Երբ որ Աքեմենյան երկրորդ տիրակալը գնաց գրավեց Եգիպտոսը, այնտեղ հայտարարեց ժողովրդին. Ես սպանել եմ ցուլ, ապիսին սրանից հետո ինձ պիտի ենթարկվեք։ Ցուլ ապիսին, այսինքն ցուլը որպես դիեզերակալ, երկրի դիրակալ, հա, ապիսնել այդ ցուլի, այդ դիրակալի անուն։ Մասնակետին հարցնում եմ, գիսամասնակետին, ինքնագոչ մասնակետին, կհարցնեմ, թե այդ ապիսին ինչ ինձ է գրնաց բացադրել։ Ու սկսավ մեծ ասանք բարդ հեքիաթներ հյուսել, ասանք ասվածություններ, արանք ասվածություններ, հեքիաթները սկսավ հյուսել, ճանշնաս։ Ըստ եղբայր, այդ հեքիաթները մեկ կողմ դիտուն որպես 7 լեզուներու տիրապետող մարդ, ինձ բացադրի այդ ապիս անունը ինչ կնշանակի։ Է, 7 լեզվի դիրապետելը չի նշանակում, որ լեզվապան է մարդը։ Երբեք լեզվապան չի լինում լեզուների մանում։ Խնդիր կա շատ լուրջ։ Ուրեմն, ես որպես լեզվապան ապիս բարը, երկու արմատները, ապ և պիս, երկու արմատները ձեր լեզվով ասեմ, ռակիրով կարեցի, դեղափոխեցի իրար։ Եվ դուրս եկավ պիս ապ, պիս ապը վիշապն է։ Ես սպանեցի, ասում է, ցուլ վիշապին, տիրակալ վիշապին սպանեցի։ Այդ ով էր այդ տիրակալը, ով կարող է ասի, ժամանակակրությունը Աքեմենյանների երկրորդ տիրակալի մասին է խոսքը։ Աքեմենյանների առաջին տիրակալը և մեր հայոց Տիգրան Երվանդյանը միասին պատերազմեցին մարերի արքա անունը չի հիշատակվում Աժդահակի դեմ։ Աժդահակը անուն չի, ցուլապիսն անուն չի, սրանք մակտիրներ են, չար մարդկանց անունները չեն հիշատակել, արժանի չեն եղած հիշատակության, տվել են նրանց մակտիրները, ածականները։ Վիշապ է ասել Բարսիկը, այ Աժդահակ է ասել, և այլն։ Ես իհարկե բացահայտել եմ, թե ով էր նա, նա մարերի վերջին թագավոր Նաբոնիդն է, անունով, ազգանունով, այնպես որ այսօր էլ մեր պատերազմը հենց այդ վիշապների դեմ է եղավ։ Շարունակենք մեր զրույցը։ Երկրի ցամաքն ստեղծող Վահագնը առաջնորդվել է առարչական սկզբունքով, ինչին գանձրադառնա Սուրբ Մեսրոպ Մաշտոց։ Անգս է, որ Աստված ամեն ինչ զույգերով արարեց։ Այս սկզբունքով էլ Վահագնը ցուլի հանդիպակաց կողմին արարել է կովը։ Որմեալ գիմանանք, որ Հայկան Դավրոս ցուլ Լեռնաշղթայի հանդիպակաց կողմին զույգը կոչվել է Կով Կասյան Լեռնաշղթա։ Սամպոչը պահպանված է հայ առասպելափահության մեջ, աշխարհակության անուններու մեջ, ֆանտաստիկ գիտելիքներ մեզ պահպաներ են, մեզ ավանդեր են, պետք է գլխի ընկնել դրանց գրած իմաստներին մեջ։ Այսինքն, եթե մենք լավ ուշուշով հետևենք այդ ամենին, թե մեզ ինչ են ավանդվել, ինչեր, մեր պատմությունը ափի նման, այսպես ծերքի ափի վրա հստակ կերևա, թե մենք ով ենք, որտեղից ենք գալիս։
Ջուրի տակին հրափխային երկրորդ ժայթքումով գազմվեր է հայկական Դավրոսի Սասնա լեռնազանգվածը։ Այդ կովը իհարկե հետագայում է որպես զույգ արարել, բայց սկիզբը շարունակել է մինչև զույգերի արարումը։ Ուրեմն երկրորդ Դավրո բերանից հետո արարել է Սասնա լեռնազանգվածը, երկրի վրա նա համապատասխաներ է ցուլին հաջորդող երկվորյակ կենդանագերբի պատկերին։ Թե ինչու երկվորյակ, քանի որ ան երկրի վրա կազմավորվող ցամաքի երկրորդ հատվածը եղած է նախ, առաջինը ցուլի բերանն է, երկրորդը ուրեմն հայկական Սասնա լեռներն են, և ոչ միայն պատկեր երկուսը, երեքը հաճիս երեքը, այո, հստակ երևում է ստը։ Այստեղ ուրեմն եթե ուշադիր նայիք, այս ցուլի բերանն է, Դավրո բերանն է, անմիջապես իրենից հետո սա կոչվում է Սասնա լեռներ և ներկայացնում է երկվորյակ կենդանագերբը։ Եվ պատկերում է, եթե լավ նայում եք, մեր բ դարը, այ բ և բ-ն իրար հաջորդ։ Այսքանին հետո Վահագնը աստղանավորտը գիջեցնել է Սասնա լեռներուն վրա, ինքը եզրանավի մեջ են ճարակայտներ ուղարկում, ուղարկեր երկիր մոլորակի ընթերքը և ցամաքը դուրս գուկար։ Ինքը չիչավ երկիր մոլորակի վրա Վահագնը, ուրեմն եզրանավեն իջեցուց մեկ անձնավորության, իջեցուց ուրեմն Սասնա լեռներուն վրա։ Եթե երկվորյակը բն է, բենն է, բեն բարա այսօր ինչ կսե մեզի, բեն, մենք որ կոգտագործենք բնագարան բարը, բենը դրած է մեջը, դարձել է բն, բնագարանը դուն է, չէ, ուրեմն բենի լատինական հունական անունը ինչ է, բետ, բետա, բետա, էլի արաբերենում բետ կնշանակե դուն, այսինքն այս ամբողջ բոլոր ազգերի մշակույթի մեջ պահպանված են որոշակի տվյալներ մասարմաս, որոնք կամբոչացնեն ճշմարտությունը։ Ուրեմն ինչու համար բենա կոչվել, կառույց է կոչվել, բնակարան է կոչվել Սասունը, որովհետև դիեզերացինները, որոնք առաջին իջնողները երկիր մոլորակ, այնտեղ դրա վրա հաստատվեցին, դա դարձավ իրենց երկրորդ տունը, դիեզերական տուն ունեին, սա էլ երկրային տունն է։ Ըստ սումերական հայտնի առասպելներուն երկիր առաջին իջևանողը կոչվեր է Ենգի, Ենգի, Սուրբ Կրոց հայերեն տարբերակով Ենգին կհիշատակվի Ենովք անունով, իսկ հայկական առասպելաբանությամբ անհայտնի է Դորք անգեղ անունով։ Դորք անգեղ որտեղ, Ենգին որտեղ, Ենովքը որտեղ, Ենգին հայտնի է նաև Հայա մաքսիրով, ըստ սումերակետների։ Հաջորդ նկարը, սումերներու պատկերներուն մեջ, քանդակներուն մեջ այսպես կներկայանա, ուրեմն կենտրոնի այս անձը, որ ուսերեն
ջուրեր գողսին եւ ցուկեր գպուծանվին ըստեղ այդ ջուրերի մեջ կողքերուն հրեշտակներ են այս անձը գոչված է Էնգի մենք իհարկե շատ աղքատ ենք մեր առասպելապահությամբ երկու անուն երեք անուն գիշադակենք չգիտենք նրանք ովքեր են ինչեր են ըս երկրի վրա դոր քանգեղսին կորենացին գրել է որ հսկա մի հատ դքե նապակ քիթով եւ այլն մի ազնավորություն էր ահա որ հսկա ժայրեր կբոգեր կնա դեր ճշտամներու նավերուն որբեսի խորդագետ ճշտամներ ասքանը գիտեմ ուրիշ բան չեն գիտեր դորքանքը ոչ անուն է ոչ ազգանուն է մականուն է դորքը եթե մենք քիչ առաջ քննարկեցինք տավրը որ տորա լինում թորոյա լինում դորքը թորոներ այսին ցուլեր կնշանակե անգեղնալ խորենացին երեկվա մարդ է մենք շատ հին պատմության մասին ենք խոսում ըստեղ շատ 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 հին 115,000 եւ ավելի տարիների պատմության մասին ենք խոսում իսկ խորենացին երեկվա պատմակիրը դրա համար մենք պիտի չնեղանանք խորենացուց ինչքան որ դվել է էլի փառք իրեն խոնարհում ենք որ այդքան գոնե մեզ ավանդել է եւ գլխի գինանք որ այդ տվածները շատ շատ թանկագին են մեզ համար անգեղը ոչ թե դգեղը նշանակի այլ անգել գնշանակի անգել հրեշտակ անջել անջել անջելիկա անջելա անջել հրեշտակ ուրեմն Դավրոսի հրեշտակ կնշանակե դոր կանգեղը հիմա հասկացաք ինչ է Դավրոսի շարունակության վրա սասնա լեռներուն վրա իջած հրեշտակն է դոր կանգեղը ոչ թե հեքիաթային մի հատ հրեշ վայրի այսպես կազանավարի մարդ ուրեմն այդ դոր կանգեղ գոչվածը նույն այդ հրեշտակն է որուն երգիր մոլորակ իջեցուց մահագնա որբեսի երգի վրա ստեղծագործե երգի վրա քաղաքագրություն մշակի դոր կանգեղը այսինքն են Էնգի գոչվածը մենք Էնգին կանդրադառնանք քիչ հետո շատ-շատ նուրբ խնդիրներ կան լեզվաբանական եւ ճանաչողական դրա մեջ բայց շարունակենք պատմությունը թե դոր կանգեղը արդյոք մինակ իջավ երկիր մոլորակ ոչ իջնողների քանակը եղել է 28 հոգի 14 դղամարդ 14 կին հրեշտակ որ գսենք այդպես երևակայական անտեսանելի ակներ չեն այլ սրա ասոն մտածող եւ մսով ոսկորող էակներ էին որոնք մեր չափանիշներեն շատ ավելի մեծ էին հսկաներ էին հա եւ առարչակորձ էին իջեր են 28 հոգի 14 դղամար 14 գին զույքերով իջածը եւ հետաքրքիրը դա է որ այդ զույքերու գաղապարը մինչեւ այսօր պահպանված է հայ ընտանիքի մեջ այն մեկը իր զույգ ունի, ասենք ամուսնացավ, իր զույգ ունեցավ, ուրիշ զույգ, ուրիշի հետ զուգավորվելու խնդիր պիտի չլինի, միագնությունը եղել է իսկ սպանե օրենք, սա ոչ թե քրիստոնեության դոգմաների, գաղապարների հետևանք է, այլ եղել է իսկ սպանե դրված օրենք, օրինաչափություն, աստվածային օրենք. Հիմա այս օրվադրությամբ մենք կարող ենք խալմամբ այս մարդկանց դիեզերացիններին կոչում ենք այլ մոլորակայիններ։ Եղբայր, մոլորակները
արևի շուրջ պտտվող մոլորակներն են հիմնական։ Այդ մոլորակներն չեն եկած այս հրեշտակները, եկել են ձեզերքի մյուս համաստեղություններն, ուրիշ համաստեղություններ, դրա համար ոչ թե այլ մոլորակայիններն, այլ ձեզերականներն, ձեզերածիններն։ Ուրեմն բարերը պետք է ճիշտ օգտագործենք, որպեսզի չմոլորվենք մոլորակների նման։